Թուրքիայի իշխանությունները այսօր պաշտոնապես հաստատել են, որ փակել են իրենց օդային տարածքը հայկական ինքնաթիռների համար։ Այդ մասին հայտարարությամբ հանդես է եկել արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն, շարունակենք թեման Արտյոմ Մերկանյանի հետ, Արտյոմ, ինչով են պայմանավորել այս քայլը թուրքերը։ Հիշեցնեմ, երկու օր առաջ Թուրքիայի օդային իշխանությունները առանց պարզաբանելու իրենց քայլի պատճառը փակել էին իրենց օդային տարածքը հայաստանյան ինքնաթիռների համար դեպի Եվրոպա թռչող արդյունքում հայկական ավիաընկերություններից մեկի չվերթով մեկնող ուղևորները ստիպված էին վայրեջ կատարել Քիշնևում։ Հետաքրքիր է, որ դեպի Թուրքիա կատարվող չվերթները արգելված չեն, ավելին շարունակում են դա խթանել, խրախուսել, այլ արգելում են ընդամենը սեփական տարածքով չվերթները։ Դա մեծ հարված չէր, կարծում եմ, հայկական փոխադրողների համար, քանի որ եթե քարտեզի վրա նայենք, համոզվենք, որ միայն դեպի Եգիպտոս չվերթի դեպքում է, որ իմաստ ունի Թուրքիայի տարածքով անցնել։ Դեպի Եվրոպա շատ հեշտ է շրջանցել եւ այդ իմաստով կորուստը մեծ չէ եւ տոմսի արժեքի վրա դա որևէ կերպ չպետք է որ անդրադառնա։ Եվ ահա այսօր Թուրքիայի արտգործնախարարը պարզաբանել է, թե որն է այդ քայլի պատճառը։ Մևլութ Չավուշօղլուն NTV թուրքական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել է, որ դա Անկարայի պատասխանն է Երևանում ազգային արժանապատվության ասպետներ կոչվող հուշահամալիրի բացմանը։ Հիշեցնեմ, այդ հուշահամալիրը բացվեց Երևանի Օղակաձև զբոսայգում ապրիլի 25-ին եւ այն նվիրված էր Նեմեսիս գործողության մասնակիցներին, ովքեր պատժել էին հայոց ցեղասպանության գլխավոր կազմակերպիչներին։ Եվ ահա Չավուշօղլուն, հիշեցնեմ, հա, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի արտգործնախարարությունները բողոքի նոտայով էին, հայտարարությամբ էին հանդես եկել, դատապարտելով այդ հուշարձանի տեղադրումը, եւ այժմ Չավուշօղլուն ասում է հետեւյալը, մեջբերում եմ. Թուրքիայի համար անընդունելի է այն, որ Հայաստանում հարգում են 20-ական թվականներին թուրքերին եւ ադրբեջանցիներին սպանած մարդկանց, ավելին նրանց հուշարձան են տեղադրում։ Եթե Հայաստանը շարունակի նույն ոգով եւ չվերացնի այդ հուշարձանը, հավելյալ քայլեր կձեռնարկենք, սպառնացել է նա։ Ասել է, որ բացառություն է արվել միայն Հայաստանի ազգային ժողովի նախագահի ինքնաթիռի համար, ով ժամանել էր Ստամբուլ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպության միջոցառմանը, մնացած բոլոր ինքնաթիռների համար բացառություն չի լինի։ Այն, որ օդային տարածքը փակելը ուղղակիորեն կապված է Նեմեզիսի հուշարձանի հետ, հաստատել է նաև Թուրքիայի նախագահի մամլոխոսնակ Իբրագիմ Քյուլինը։ Նա ասել է, Թուրքիան չէր կարող չարձագանքել Հայաստանի վերջին այս քայլին, թող չսպասեն, որ Անկարան անպատասխան կթողնի Թուրքիային ցեղասպանության մեջ հնչող մեղադրանքները, ասել է նա։ Հիշեցնեմ, որ հուշարձանը հավերժացնում է հիշատակը այն մարդկանց, ովքեր ի կատար են ածել հենց թուրքական օրինական ռազմական տրիբունալի դատավճիռը։ Հենց օրինական թուրքական իրավական ացյանն է, որ դատապարտել էր երիտթուրքերի ղեկավարներին մահապատժի, Թուրքիան երկրորդ առաջին աշխարհամարտի մեջ ներքաշելու եւ Օսմանյան կայսրության հայազգի հպատակների զանգվածային սպանդը կազմակերպելու համար։ Այսինքն, մեղադրել այդ մարդկանց ահաբեկչության, նրանց մարդասպան անվանելը աբսուրդ է, քանի որ հենց Թուրքիայի ռազմական տրիբունալն է այդ հանցագործներին անվանել հանցագործ եւ պատժելու որոշում կայացրել։ Արդյոմ, դա այս հարցանի տեղադրման երկու նախաձեռնողներից մեկն է, իր հենց դու սպասում ես Թուրքիայի կողմից նման արձագանքի։ Դե նախ հիշեցնեմ, որ սա մասնավոր նախաձեռնողն է, նախաձեռնություն էր այդ երկու ժառանգների եւ որպես պետական նախաձեռնություն ներկայացնելու Ադրբեջանի եւ Թուրքիայի փորձերը անիմաստ են, բայց պետք է նաև չենք թաքցնում, որ Հայաստանի պետական ատյանները չեն խոչընդոտել եւ հավանություն են տվել դրան։ Անձամբ ես նաև ահա այսպիսի զարգացում ակնկալում էի, հավանաբար ակնկալում էին, չէին բացառում նրան զարգացում նաև արտգործնախարարությունում, երբ տրամադրում էին դրական եզրակացությունը արցանը տեղադրելու, եւ նաեւ Երևան քաղաքի ավականու անդամները, երբ միաձայն քվեարկում էին այդ հուշարձանը տեղադրելու հարցում։
Ուրեմն ես վստահ եմ, որ սա ընդամենը պատրվակ է եւ այն ուղակի կապ ունի Վաշինգտոնում այժմ շարունակվող բանակցությունների հետ։ Մի շարք հանգամանքներ մեզ ծանոթ հայտնի թույլ են տալիս վստահ լինել, որ այդ բանակցություններում անուղակիորեն քննարկվում է նաեւ հայ-թուրքական հաշտեցման խնդիրը, եւ ահա թուրքերը փակելով Հայաստանի օթային տարածքը կարծում եմ պարզապես ճնշում են գործադրում Երևանի վրա այդ բանակցություններում իրենց համար նպաստավոր արդյունք ստանալու համար։ Չէր լինի Նեմեսիսի հերոսների հուշարձանը այլ պատրվակ կգտնեին, բայց ես շատ ուրախ եմ, որ հենց այդ պատրվակը գտան, քանի որ արդյունքում ավելի հնչեղ դարձավ այդ խորհուրդը, որը պարունակում էր այդ հուշարձանը։ Մեր բոլորիս խորհուրդն էր ապացուցել հենց թուրքերին եւ ողջ աշխարհին, որ արժանապատվության համար հայերը մտադիր չեն ինչ-որ տնտեսական բոնուսներ ստանալ եւ այդ բոնուսների համար պատրաստ չեն զրկվել արժանապատվությունից։ Արդյոմ ամեն դեպքում հետո ինչ զարգացումների սպասենք, առավելևս որ Չաուշողլուն նորից սպառնալիքների լեզվով է խոսում եւ ընդհանուր պահանջում ապամոնտաժում։ Դե եթե Հայաստանում գտնվի մեկը, ով առաջարկի հետևել Էրդողանի այդ եւ Չավուշօղլուի այդ ներկայացված վերջնագրին եւ սպառնալիքին, ապա ես շատ ցանկանամ իմանալ այդ մարդու ազգանունը։ Շնորհակալություն արձանում։